Ծան թացեք, թիկին ժանետան է, սահմանին կանգնած զինվորներին ուժեի ներածին չափով սատար կանգնող հայ տատիկներից մեկը։ Գուլբայում գործում ամեն տարի արդեն 7-րդ տարին է ու նվեր եմ ուղարկում հայկական բանակի զինվորին։ Ձեռքն առնելով շուղերը, տիկին ժանետան մտահոգ նկատում է. Միտք չունեի, ինչա մեգեմ գուրբա գործերով 11 ազգային հերոս դեմ եմ դրան։ Իսկ հետո, երբ պայմանավորվում ենք խոսել բացառապես հայ զինվորի մասին, ափսոսանքով խոստովանում է. Կուզեի բոլորի համար գործեի, բայց թե մոտարպես 70-ատ ասացվում։ Չխախտելով պայմանը հետաքրքրվում ենք, որտեղից ծնվեց զինվորների համար բրդյա գուլպաներ գործելու գաղափարը։ Ես միշտ սիրել եմ զինվորին։ Ես միշտ մտածել եմ, որ երկիրը պահողը զինվորն է։ Գուցե երկիրը սիրում եմ, որտեվ դրսի հայ եմ։ Ես գիտեմ հողի գինը, որ քեզ մուննաթով չեն ասում, գնա Հայաստանդ։ Ես դրա համար ավելի իմ հայրենիքը սիրում եմ։ 6 տարի անընդմեջ զինված ուժերին բրդյա գործակալներու համար պատվոգիր։ Մեկ առ մեկ վերընթերցելով պաշտպանության նախարարությունից ստացած պատվոգրերը, Ժանետա տատիկն ասում է. ԱՄՆ-ից թանկ գնահատականը գիտակցումն է, որ այս պահին էլ սահմանին կանգնած են իր տակ գուլպաները կրող և դրանց շնորհիվ ոտքերը ցրտից պաշտպանած զինվորները։ Երբ ստանում են, շատ մեծ ուրախություն է լինում, ուրախանում են։ Ես էլ ստեղ եմ զգում ուրախանում։ Ես գիտեմ, որ բաժանվում է այնտեղ, որտեղ ցուրտ է։ Դա արդեն որ գործում եմ, համտքիս է, էսա կհակնի կտաքարա։ Եսա, որտև ամեն մեկը մի տան ճրակ, մենք պարտավոր ենք նրանց։ Երկու ամիս առաջ 84-րդ տարին բոլորս տիկին Ժանետան շեշտում է, չնայած պատկերելի տարիքին, հիմա էլ է մեծ սիրով ու բծախնդրությամբ գործում գուլպաները։ Ուշադիր է, որ թելի մեջ հանկարծ հանգույց չմնա, գուլպան էլ լինի տաք ու հարմարավետ։ Սիրում եմ իրենց, դրա համար ինձ ով ա ստիպում, 5 համար ակնոցը աչքիս, անընդհատ էլ մեր պրիստու պապրնում եք, դե մեծ եմ արդեն, վաղուս իմ թայրը մերել են, ես էլ ամնում եմ։ Ամփոփելով միտքը տիկին Ժանետան ասում է, ամենքս պետք է մեր ուժերը ներածին չափով սատար կանգնենք մեր բանակին։ Զինվորն ուժեղը, երբ տիկունքին զգում է իրեն սատար կանգնելու պատրաստ, միակամ ժողովրդի ուժն ու ոգին։ Թող իրանք իմանան, որ ես, մենք, իզ նմանները, իրանց հիշում ու սիրում ենք։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։